Տաշիրի տարածաշրջանի մայր եկեղեցին է, գտնվում է Տաշիր քաղաքի սրտում։ Նորանկախ Հայաստանի պատմության մեջ սա Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված առաջին եկեղեցին է։ Այս աղոթատեղին Կարապետյանների աղոթքն է առաստված, բացի իր հոգևոր նշանակությունը եկեղեցին նաև շունչ ու շքեղություն է հաղորդում քաղաքի կենտրոնին։ Այս մեծ աշխարհ պարգևի համար, սիրելիներ, մենք պարտական ենք այս քաղաքի երկու ազգի հայրենիքների։ Նոր էր իրենց մեկը երկու ստառնում, պարտքը զգացին Հայաստանում, Տաշիր քաղաքում առաջին եկեղեցին կառուցել։ Եվ կարող ենք ասել Հայաստանում, հայաստանցի ծնունդով, այն եզակի գործարարներից են, էլի եմ կրկնում, մի գուցե միակը, որ առաջին շահածը վաստակածով իրենց ծննդավայր Տաշիրում Սուրբ Սարգիս եկեղեցին կառուցեցին։ Սա օրինակելի երևույթ է։ Գաղտնիք չէ, որ Կարապետյանների ընտանիքը միշտ էլ առաջնային խնդիր է համարում հոգևոր արժեքների պահպանումն ու զարգացումը, ուստի նրանք տարիներ շարունակ մեծածավալ ծրագրեր են իրականացրել թե Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, թե Հայաստանի և Արցախի եկեղեցիների կառուցման ու վերանորոգման ուղղությամբ։ Տաշիրի եկեղեցու կառուցումը այս իմաստով լավագույն սկիզբն է։ Կարապետյան եղբայրները Կարեն և Սամվել, հարգարժան մեր սիրելի բարերարները, մշտապես հավատարիմ մնացին ծնողներից ստացած դաստիարակությանը, թե ազգային, թե հոգևոր, թե բարոյական արժեքներին մնացին հավատարիմ ու կարճաց, երբեք մեկը մյուսը չշփոթեցին, այլ իրենց ողջ կյանքի ու գործունեության ընթացքում առանձնագի հարգանք ու սեր հոգադարություն ցուցաբերեցին այս արժեքների նկատմամբ։ Սա ինքնին գնահատելի երևույթ է։ Ամենայն հայոց կաթողիկոսի նստավայրը կառուցվել է 1910 թվականին Ալեքսանդր Մանթաշովի նվիրատվությամբ, շինարարությունը տևել է 5 տարի։ Կաթողիկոսական նստավայրը նվիրական է հայության համար ոչ միայն այն պատճառով, որ հայոց հոգևոր կենտրոնի գահանիստն է, նաև հենց այս նորակառույց շենքում են ապաստանել և խնամք ստացել 1915 թվականի ցեղասպանությունից փրկված որբերն ու գաղթականները։ 1956 թվականին Վազգեն առաջին կաթողիկոսին է հաջողվել խորհրդային բռնագրավումից վերադարձնել շենքը, մաքրել, նորոգել և բարեկարգել։ Այդ շրջանից հետո վեհարանի շենքը այլևս չէր նորոգվել։ Հաշվի առնելով վերոնշյալը, Կարապետյանների ընտանիքը առաջարկեց ստանձնել վեհարանի նորոգման և ընդարձակման աշխատանքների բարերարությունը։ Տաշիր հիմնադրամի ներդրումներով բացի վերանորոգումը հնարավոր դարձան մի շարք բարեփոխումներ ևս։ Վեհարանի շարունակությունը հանդիսացող նոր շենքը ստացավ վեհարանի գործունեության համար անհրաժեշտ բոլոր տարածքներն ու պայմանները, ինչպես նաև հանդիսությունների մեծ սրահ, քանի որ Մայրաթորի տարածքում գտնվող սրահները չեն տեղավորում մեծ հավաքների և միջոցառումների մասնագիտներին։ Հանդիսությունների սրահը վեհարանին միանում է սյունաշարերի վրա կառուցված օդային անցուղով։ Առաջին հարկի ընդարձակ տարածքը թույլ է տալիս նաև անցկացնել բացօթյա միջոցառումներ և հանդիպումներ։ Վեհարանի վերանորոգումը Կարապետյանների ընտանիքի նվերն էր հայաստանյա ծառայելական Սուրբ Եկեղեցուն և Մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Հսկա վեհարանի կցակառույցը, որ դիվանատուն հասկացողություն է կրում մեզ տահալիջով, այդ շինությունն են կառուցում իրենք իրենց հովանավորությամբ։ Ահավասիկ Գովասանքի երախտիքի արժանի գործեր։
Տասնամյակներ շարունակ Ստեփանակերտը զրկված է եղել հայոց հավատքի տաճարն ունենալու հնարավորությունից, չնայած դրա կենսական անհրաժեշտությանը։ Այդ բացը լրացնելու նպատակով ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ի օրհնությամբ և հավատացյալ հայորդիների բարերարությամբ կառուցվում է Ստեփանակերտի Սուրբ Աստվածամոր Հովանի Մայրի եկեղեցին։ Այդ կոթողի կառուցմանն անմասն չմնաց նաև Կարապետյանների ընտանիքը։ Նրանց կողմից տաճարի կառուցման համար ներդրվել է $100,000։ Այս աջակցությունը միտված էր հնարավորությունների սահմաններում խթանել Արցախ աշխարհի մայր տաճարի կառուցմանը։ Աստվածահաջո բազում գործերի տակ իրենք ունեն իրենց ստորագրությունը։ Սա մեզ բոլորիս համար մխիթարանք է։ Եվ ես իմ երախտագիտությունն եմ հայտնում Կարապետյան ընտանիքին, հանձին իրենց հայրիկի, Տոլուս իշտն իր մայրիկի Շրիմին, սակայն պետք է ասել, որ տղաները մշտապես հավատարիմ են մնացել հոգևոր ազգային ու եկեղեցական կյանքին։ Եվ ասեմ, որ ընդդուք նրանց ծավակները իրենց հերթին աջակցում են մեր գուգարաս թեմի ծրագրերին, նաև քահանաների աջակցության ֆոնդին։ Պատմական գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեբու արքեպիսկոպոս Չուլջյանը այսպես անվանեց իրադարձությունը, որին ներկա են Լեռնահովիտ համայնքի բնակիչներն ու հյուրեր Հայաստանի տարբեր անկյուններից։ Թեմի առաջնորդի ձեռամբ վերաուծվեց Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին, ավելի քան մեկ դար կիսավեր կանգուն մնացած, բայց որպես աղոթատեղի չծառայող եկեղեցու վերաուծումը համայնքի բնակիչների համար սպասված էր։ Եկեղեցին վերակառուցվել է Կարապետյանների ընտանիքի ջանքերով, բարերարությունը ստանձնել է Սարգիս Կարապետյանը, ով թոռների Կարեն Կարապետյանի որդիներ Նարեկ և Վահե Կարապետյանների հետերի եկել Օծման արարողությանը։ Կարապետյանների գերդաստանի բարերարությունները սահման չունեն։ Արքեպիսկոպոս Չուլջյանը օրհնեց բարերարների ընտանիքը Սարգիս Կարապետյանի գլխավորությամբ, սրբազանը նաև խորհրդանշական նվեր ու օրհնության գիր հանձնեց Սարգիս Կարապետյանին։ Սիրելի հայրիկ, Աստված օրհնիչ ես, շարունակ տեսնես բդուղը այն բարիքների, որ քո որդիներն ու քո թոռները ցանում են։ Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին այսուհետ նախկին տեսքով իր հարկի տակ կընդունի բոլոր ուխտավորներին։ Շինարարի խոսքով ամեն բան արվել է, որպեսի եկեղեցու ոչ մի քար անգամ սխալ չդրվի։ Հիմնական տեսքը պահպանվել է, ոչ մի բան չի փոխվել։ Եկեղեցին ինքան կարևոր է մեզ համար, ինչքան դիվորը դիրքերում։ Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու Օծման արարողությունը համընկել էր ևս մեկ արդեն ավանդական տոնի հետ։ Լեռնահովիտցիների ու հյուրերի համար հաջորդ կանգառը Սուրբ Սարգիս եկեղեցին էր, որի շուրջը ամեն տարի համախմբվում են տարբեր երազանքներով ու ցանկություններով ուխտավորներ։ Կարճադոշի օր տոնակատարության մեկնարկը ևս տրվում է գուգարած թեմի առաջնորդի օրհնությամբ։ Շնորհավորելով բոլոր ուխտավորներին, Սարգիս Կարապետյանը մաղթեց, որ կատարվեն ամենանվիրական իղձերը։ Խոսելով արդեն իր ցանկություններից, Կարապետյանը նշեց, որ ուխտի է եկել խաղաղության ակնկալիքով։ Ես միայն մի ցանկություն ունեի, որ մեր ազգը, մեր ժողովուրդը ապրի խաղաղ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։